Հարցս վերաբերում է Մաշտոցի պուրակի վերջին զարգացումներին։ Ասեմ ձեզ։ Ասեմ, ուրեմն գիտեք, ընդհանրապես մի անգամ եմ հիշում, որ Աբղամին ասում են, թե ինչու ես 3 համար կոշիկը փոքր հագնում, ասում են, որ հանում եմ մեծագույն հաճույք եմ ստանում։ Այդպես է, Մարտուցի պուրակի այս ամբողջ ճանցու դարձը ստեղծեցին, ուրեմն բերեցին բուտիկներ, դրեցին միլիարդատերերի, ամեն ինչ խարսխեցին, այսպես ասած, ժողովրդին անհանգստացրեցին, մարդիկ անհանգստացան, գնացին, եկան, եւ եկավ Ձյաձյան, եկավ ասաց, որ բավական է, կոմիտան ավարտվեց, բուտիկները չեն լինի։ Դա պոպուլիզմի շատ էժան տարբերակը Վերնաշյանի, իսկ որ մի քիչ է դա հասկանում, ուղղակի ծիծաղել է այդ ամենը, որտեվ երևի է, որ ինչ-որ բան պետք է կատարվի, սա կլինի, սա կլինի։ Մարդիկ, ես նկատի չունեմ այն քաջորդներին, այն կարգին քաղաքացիներին, որոնք իրոք պայքարում են Մարտոցի պուրակի համար, ազնվագույն մարդկանց նկատի չունեմ, ես նկատի ունեմ քաղաքապետին և նկատի ունեմ Սերսաքսյանին, որ համագործակցված էս գործակը տարա, մինչև ինքը կգա, ընտրությունին նախաշեմին, կասի, չեմ հասկանում, որդիս, ինչպես կարելի է, եկեք ժողովրդին լսենք այս անգամ։ Նախընտրական շոու, նախընտրական։